Վեգալ գյուրլի քանի շուխուր չինգ է։ Աննախադեպ և հետաքրքիր։ Տպավորիչ և չափազանց գրավիչ ֆիլմ, որ շուտով կներկայացվի ձեր դատին։ Սա ի՞նչ է, չգիտեմ, երևի նամակ է։ Լուրջ գործ կա։ Այդ բարոնզի լույսան կամ չասես։ Ձեզ մնում եմ միայն բացահայտել։ Որն է հաճելին, որ քեզ սպանեն։ Մեղքի վարձքը։ Դու որքան համբեր է։ Չհասկացա՞րը։ Ինչ ես գրես մոնդ գալեմ, ոնց որ ես եմ մեղավոր։ Նենգությունն ընդդեմ բանականության։ Լույսն ընդդեմ խավարի։ Տարբերեք ճշմարտությունը կեղծիքից։ Ձենդ ոչի։ Դե ջեմի կճտտասնեմ կսատրի։ Կեղծիք, որ հարիր է մեղսագործ աշխարհին։ Եղծիկ, որ տանում է դեպի խավար։ Ես ընդ է կանգնած իր աստուն է եղոտում, որ չկատղեր։ Խավար, որ կյանքը վերածում է մղձավանջի։ Սպի սարդոստայն, որ կերում է միտքը։ Ձախողվելու բան չկա, ամեն ինչ հաշվարկված է։ Չարի և բարու անվերջանալի ընդհարումներ։ Դու մեջի։ Արհո, դու ապուշ չես։ Կարող է դրան սպանել սվերետ խավար չկա։ Ինչ կշև։ Այս ամենը դուք կհայտնաբերեք Նորայր Ֆահրազյանի «Մեղքի վարձքը» գեղարվեստական կինոնկարում։ Դեռ ավելի, դուք հարցեր ունեք։ Հեր աստված, օգնիր։ Այնպես որ, բաց մի թողեք այս բացառիկ և յուրօրինակ ֆիլմը, «Մեղքի վարձքը»։